Ողջույն բոլորին։ Tonight, and you know what's on my mind, so. Ես վերադարձել եմ։ Այս տարի ոչ մի վլոգ չունենալուց հետո հունիսի 1-ից որոշեցի, որ պետք է վերադառնալ ու ցույց տալ իմ ամենախառը, ամենազբաղված, ամենատոնաշատ ամառը ու սկսել եմ նկարել իմ օրվա տարբեր հատվածներից վլոգներ, աշխատանքային, նախապատրաստական ու հիմա էլ էլի պատրաստվում եմ գնամ աշխատանքի, ծնունդի ենք էլի։ Մի խոսքով, այս վլոգի մեջ կլինեն կադրեր, թե ոնց եմ նախապատրաստվում քրոջս հարսանիքին, իմ աշխատանքային առօրյայից կադրեր, հետաքրքիր հույս ունեմ։ Ու կարծում եմ, այս 6 ամիսների ընթացքում բավականին շատ բաներ են փոխվել իմ կյանքում, որոնք ավելի հետաքրքիր են դարձել։ Հույս ունեմ կհավանեք այս վլոգը։ Մնացեք մեզ հետ, վստահ եմ հետաքրքիր է լինելու։ Ողջույն բոլորին։ Չգիտեմ այս որ վլոգի մեջ ա, որ հատվածում ու երբ, ոնց հասկանում եք իմ հետևի տեսարանից, այսօր հունիսի 1-ն է ու ես վերջապես սկսում եմ իմ քրոջ հարսանիքի նախապատրաստական աշխատանքները։ Այսօր առաջի անգամ պետք է գնամ ինչ-որ շորեր փորձելու։ Պլանավորած, հավանած ոչ մի բան չունեմ։ Գիտեմ, որ ուղղակի ուզում եմ կապույտ շոր, ուրիշ էլ ոչ մի բան չգիտեմ։ Իրականում ես մտածել էի, որ ես կկարեմ շոր, ոնց որ նախորդ բոլոր անգամները, բայց այս անգամ չգիտեմ ինչի որոշեցի հնարավորություն տամ պատրաստի շորերին։ Չգիտեմ որքանով կստացվի ու որերորդ փորձից հետո կներվայնանամ միանգամից, բայց ամեն դեպքում առիթից օգտվելով ուզում եմ հիշեցնեմ իմ Instagram-ի գոյության մասին, որտեղ ես համեմատաբար ավելի ակտիվ եմ, քան YouTube-ում։ Չմոռանաք հետևել ինձ։ Գնում ենք առաջին տեղը շորերի փորձելու համար։ Այ այնքան վատ էր ամեն ինչ, այնքան վատ։ Չեմ կարող նկարագրել։ Չգիտեմ ինչ ֆիգուրայով մարդկանց համար էր կարած այդ շորերը, բայց չգիտեմ, այնքան վատ էր, որ երկու հատ ֆոտո ունեմ, կարամ այդ դնեմ մաքսիմում իմ դժգոհ դեմքերը տեսնեք։ Հասկանում եք, խնդիրը այն չի, որ իմ հագով շոր չկա։ Կա։ Ուղղակի չգիտեմ։ Րովե։ Մեր կիսա աշխատանքային ու խառը վլոգը շարունակվում է։ Շատ ռանդոմ տեղափոխվում ենք իմ սովորական աշխատանքային օր։ Ինձ միացել է իմ գործընկերուհին։ Ողջույն իմ սիրելի հետևորդներ, շատ ուրախ եմ լինել իր վլոգում։ Սա մեր սովորական աշխատանքային օրն է։ Մեր աշխատանքային առավոտը շարունակվում է։ Չէ, մերսի շատ։ Այսպիսի հաճելի աշխատանքային առավոտ։ Մաղթում եմ բոլորի աշխատանքային առավոտը սկսվի նման կերպ։ Այո։ Ես այսօր եկել եմ երկրորդ լոքեյշնը շոր փորձելու համար ու ի զարմանս ինձ շոր գտա, որին ինձ սիրտը կպավ ու ինձ դուր եկավ շատ։ Հիմա գնում եմ մի տեղ էլ։ Ինձ թվում է դա վերջինը կլինի, եթե այնտեղ էլ ոչ մի բան չճարեմ, հաստատ այս մի շորը ես կվերցնեմ։ Ճիշտ է, վիդեո արել եմ, բայց կարծում եմ այս վլոգը հարսանիքից շուտ է դուրս գալու, դրա համար ես ցույց չեմ տա, բայց ամեն դեպքում ուրախ եմ, վայ ուրախ եմ։ Սիրելի ընկերներ, մենք կրկին աշխատանքի ենք, փոքրիկ թեթև սնեք առավոտյան։ Բայց ես իրոք սնեք է։ Հա, էս սնեք է։ Իզան այս բլոգերը, իմ պաբլիկը։ Մեր փոքրիկ սնեքը շարունակվում է։ Ձեր հետ են ձեր սրտի բարիստաները, մենք պատրաստում ենք սառը սուրճ։ Ե, Մեր սուրճը։ Let's go։ Արի Դինա։ Հաուսի սառեցների քանակ։ Քանակ ենք տալի։ Մի խոսքով, աշխատանքային առօրյա։ Ողջույն բոլորին։ Այսօր հունիսի 6-ն է ու դեռ շարունակվում է մեր խառը ամառային վլոգը։ Գնում ենք անենք մի հատ ներդրում, կարելի է տենց ասել, իմ աշխատանքի ու իմ վլոգի մեջ։ Ինձ թվում է դժվար չի գուշակել այդ, թե ինչ է լինելու։ բայց մնացեք մեզ հետ, որ բաց չթողնեք։ Let's go։ Հուզվում եմ։ Ձև տենց։ Ողջույն բոլորին։ Շարունակում եմ մեր վլոգը, որտեղ ամեն օրվանից 5 վայրկյանանոց կադրեր ենք դնում եւ դառնում է կես ժամանոց վլոգ։ Իսկ այսօր ես եւ Նարինեն գնում ենք շարունակենք մեր նախապատրաստական աշխատանքները եւ գնում ենք կոշիկներ ընտրելու։ Ես հույս ունեմ, որ մենք առաջին փորձից կընտրենք, քանի որ շոր ընտրելը ուժը ինձ դաս եղավ, որ չգնամ ֆռամ խանութներով։ Մենք միասին կնայենք հետաքրքիր տարբերակներ ու միասին կընտրենք։ Դրա համար ենք իրար հետ գնում։ Հույս ունեմ վիդեոյի որակի մեջ ինչ-որ փոփոխություն եղել է։ Ու այդ փոփոխությունը զգացվում է։ Ու անիմաստ բան չեմ արել։ Այսօրվա shopping day-ից հետո ես ու Նարինեն հասկացանք, որ մենք բոթասներով ենք գնալու հարսանիքի կամ լավագույնը տապիչկաներով։ Անկեղծ, ես չգիտեմ, շուտ է, ինչ է, բայց ոչ մի տեղ չկան ամառային բասանոշկաներ, բոլորը փակ կոշիկներ են, իսկ մենք չենք ցանկանում մի քիչ պլյուս 40-ին հագնել փակ կոշիկներ։ Բոլոր հնարավոր եւ անհնարին տեղերը գնալուց հետո մենք ոչ մի բան չգտանք ու հետ վերադարձանք տուն։ Այ, ամեն անգամ օտում եմ օֆլայն շոփինգը։ Ժամը 8:10 է։ Ես եկել եմ ժողովի։ Ժողովը 8:30 է, ես լեշտո։ Շատ հետաքրքիր օր, իսկ վաղը ստեղ ունենալու ենք էլի ծնունդ, ոնց հասկացաք իմ հունիսը կոնկրետ կազմված է ծնունդներից։ Խոսքով հույս ունեմ հետաքրքիր վլոգ է ստացվելու վերջում գոնե։ Խոսքով ես ուշացա։ Հաջողություն ձեզ։ Ուրեմն այսօր իմ գործընկերոջը ճանապարհում ենք։ Իմ bestie-ին ճանապարհում ենք Պորտուգալիա, Շվեյցարիա, մինչ եվրոպական ճանապարհորդության եւ ինքը քանի որ գիտի ես քաղցր չեմ ուտում, բերել է brownie։ Բայց ինչ անմահական տեսք ունի brownie-ն։ Ցելի պորցիա մեջ ընդամենը մի բան բաժակ շաքար է լցրել ու սև շոկոլադ է մեջը։ Մի խոսքով թող բոլորը ուտեն, ինձ կպատմեն համը։ Ես Ով է story անելու։ Այսպիսի աշխատանքային առօրյա։ Հայրս կիսվեք, խնդրում եմ, ով է մուկբանգ նկարում։ Երեխեք, bestie-ս գնում է, ով է ինձ աջակցելու, երգելու իմ հետ։ Հո։ Բայց պորտուգալերեն է կարծում, իսպաներեն, իսպանական երգ է։ You dey bust in my bololo. You dey bust in my bololo. Please help me, oh, me I don't want jam wetin pass. Աշխատանքային այցով եկել ենք Seasons, այսօր նշում ենք Seasons-ի տարեդարձը։ Ես աշխատում եմ տնում։ Շատ սիրված մայք մեր քուրերի համար։ Ուրեմն, մինչ մեր կոֆեն կեռա, update մեր աշխատանքային կյանքից։ Մենք այսօր գնում ենք մեր հերթական team building-ին, գնալու ենք գետափ, ինչպես տեսնում եք, իմ look-ը եւ մազերը պատրաստ են, բայց ես դեռ ոչ։ Քիչ անց ես կպատրաստվեմ։ Մի խոսքով, այսօր գնալու ենք գետափ հաճելի ժամանակ անցկացնելու։ Կարծում եմ այսքանով կավարտվի մեր վլոգը, նու, գետափում կավարտվի մեր վլոգը եւ այսօր հինգշաբթի է, շաբաթ օրը դուք կտեսնեք այս վլոգը։ Դիտեք մեզ YouTube-ում։ Աշխատանքային սեղան։ Ահա եւ մենք գործընկերներով գնում ենք, այսպես։ Գործընկերներ։ Կհանդիպենք արդեն գետափում։ Բարի լույս, օրդ բարի, իմ երեխա, սիրտս արի, քեզ բարի լույս, օրդ բարի, իմ երեխա, սիրտս արի։ Սիրտս։ Պորտուգալիայի հայերի կենացը։ Ի սրտե շնորհավորում ենք բոլոր հոբելյարներին, ցանկանում ենք ամենալավն ու բարին, թող Միայն քեզ։